որ Հայաստանում ապաստանած Սիրիահայերի մեծամասնությունը աշխատանք չունենալու պատճառով չի կարողանում վճարել բնակարանների վարձավճարները, հայկական բարեգործական ընդհանուր միությունը պատրաստակամություն է հայտնել այդ հարցում աջակցել նրանց, հատկապես այն Սիրիահայերին, որոնք ապրում են Երևանից դուրս Հայաստանի այլ մարզերում. Միությունը նաև աջակցելու է այն սիրիահայերին, որոնք ստանում են հայագիտական ուղղությամբ մասնագիտական բարձրագույն կրթություն և դժվարություններ ունեն ուսման վարձավճարների մուծման հարցում։ Այդ մասին այսօր հայտնել է միության կենտրոնական վարչական ժողովի անդամ Վազգեն Յավուրյանը։ Նշենք, որ հայկական բարեգործական ընդհանուր միությունը հայ ժողովրդի մարդասիրական, սոցիալական, կրթական, առողջապահական և մշակութային կարիքների բավարարման առաջատար համահայկական կազմակերպությունն է։ Մեկ երկու ամիսեն գուկացը մեր և այս մարդիկ, որոնք ուրեմն իրենք չունին աբրելամիջոց, մեկ ուգես երկու դարի է, որ քործ չիգա, ծմերվա ծուրդին շատ հավանական է, որ այսինքն շատ դժվար պայմաններու մեջ գտնվին։ Մենք ասիգա գան խադեսելով արդեն մենք պատրաստած ենք մեր գետրոններու մեջ, մեր թբրոցներու մեջ, հավելյալ ռեզերվուարներ։